Սյունիքի մարզպետն ասում է, հունիսի 6-ին անչափահաս երկու տղաները Ադրբեջանի օկուպացրած տարածք չեն անցել, օկուպացրածը իմ բառն է իհարկե, ԿՊԱ-կանի համար այն Ադրբեջան է։ Շփման գիծը չեն հատել, գերի չեն ընկել։ Իսկ ո՞վ էր ասում, որ հատել են շփման գիծը։ Ազգային անվտանգության ծառայությունը։ Ազգային անվտանգության ծառայությունը Նիկոլի օրոք ֆեյք կառույց է դարձել, իր չճշտված, սուտ հայտարարությամբ սաղ երկիրը խառնեց իրար։ Որ ԱԱԾ տնօրենին հիմա հարց տաս կաթողիկոսի հեռացման փաշինյանական պահանջի մասին, երկար բարակ հաստատ կխոսի, բայց իր ոլորտում խայտառակ ձախողում է։ Լավ, մինչև տղաների հայտնաբերվելը բոլորս գիտեինք, թե գերի են, որովհետև այդպես էր ասել ԱԱԾ-ն։ Պաշտպանության փոխնախարար Հրաչյա Սարգսյանին հարց են տալիս դեպքից, պատասխանում է՝ տեղյակ չեմ, ժողովուրդ ջան։ Պաշտպանության փոխնախարարը ասում է՝ չեմ տիրապետում իրավիճակին։ Որ իրեն հարցնեք ՊՆ-ում ինչ ես աշխատում, դա էլ չկարողանա պատասխանել, ինչպես որ չէր կարողանում նշանակվելուց օրեր ու անգամ ամիսներ անց, որովհետև ՊՆ-ում ևս բարդակ է, ինչպես որ սատանա բռնող ԱԱԾ-ում։